Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Գարեգին առաջին կրթական կենտրոնում քրիստոնեական դասերակցության կենտրոնը հերթական սեմինարներ կազմակերպել։ Պատմական աղանդներ, Պավլիկյան և Թոնդրակյան շարժումները թեմայով։ Սեմինարին մասնակցում էին Էջմիածնի և տարածաշրջանի դպրոցների հայ եկեղեցու պատմություն առարկայի ուսուցիչները։ Օրվա բանախոսներ պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Աշոտ Մանուչարյանը։ Բանախոսը անդրադարձավ աղանդավորական շարժման ծագման հանգամանքներին և միջավայրին, որտեղ ավելի ու ավելի մեծ թվով համակիրներ գտնելով տարածվում և ավելի վտանգավոր ձևեր են ընդունում աղանդները։ Աղանդավորության թեման արդիական է նաև այսօր ԽՍՀՄ փլուզումից հետո նախկին խորհրդային երկրներում, այդ թվում Հայաստանի նորան Հանրապետությունում արևմուտքից մի շարք աղանդներ ներխուժեցին։ Դրանք հանրության անիրազեկ հատվածին մատուցվում էին իբրև նոր գաղափարներ։ Ուսումնասիրելով 7-9-րդ դարերում Պավլիկյանների, ավելի ուշ 9-11-րդ դարերում Թոնդրակեցիների կողմից առաջ քաշված գաղափարները, ակնհայտ է դառնում, որ այդ նորանկախ աղանդները վերջիններիս անմիջական շարունակությունն են։ Դրանք բյուզանդական եկայացության սահմաններում են գործել նաև, տարածվել են այդ աշխարակալության ներսում, այնտեղից էլ 15-րդ դարից հետո, երբ որ նոր աշխարհամասը հայտնագործվեց, մեծ թվով աղանդավորականներ Եվրոպայից տեղափոխվեցին դեպի Հյուսիսային Ամերիկա համայնք և այնտեղ սկսեցին տարածել իրենց գաղափարները, մինչև որ 19-րդ դարի սկզբներին ներկայիս ըմբռնամ տոտալիտար աղանդների դրոշակակիրները ի հայտ եկան, մորմոներ, Եհովայի վկաներ, որոնք արդեն ԽՍՀՄ փլուզման նախաշեմին եկան նախկին խորհրդային միության տարած և սկսեցին շրջանառել այլ գաղափարները։ Սեմինար դասախոսությունների թեմաները ուսուցիչներն են ընտրում։ Դրանք հիմնականում այն թեմաներն են, որոնք դասավանդման ընթացքում որոշակի դժվարություններ են առաջացնում։ Քրիստոնեական դասիրակության կենտրոնի կողմից պարբերաբար նմանատիպ սեմինարներ կազմակերպվում են տարբեր թեմաներով, որոնք իհարկե առաջարկվում են ուսուցիչների կողմից։ Նախորդ անգամ երրորդաբանությունն էր թեման, այս անգամ աղանդավորական շարժումների մասին ենք խոսելու և կարծում եմ, որ սա շատ կարևոր թեմա է և բոլոր թեմաներն են կարևոր ընտրված։ Մեր մտահորիզոնն է ավելի ընդարձակվում կրոնի հայ եկեղեցու պատմության շուրջ, բայց նաև այս մասին բարձրաձայնում են աշակերտները։ Մեր վերջին դասերից մեկի ժամանակ մի շատ խելացի աշակերտ առաջարկեց, որ ճիշտ կլինի, որ մենք ուսումնասիրենք նաև մյուս կրոնները, ինչպես նաև աղանդները, որպեսզի հասկանանք, թե ինչն ենք մերժում։ Եվ դրա համեմատության զուգահեռների մեջ հասկանանք նաև քրիստոնեական կրոնի առավելությունները։ Մայրաթորի քրիստոնեական դասերակցության կենտրոնի առաջնահերթություններից է ՀԵՊ առարկայի ուսուցիչների բազմակողմանի գիտելիքներով զինված լինելը, նաև նրանք առավել պատրաստ կլինեն պատասխանելու աշակերտներին հուզող խնդրահարույց հարցերին։ Սա այն կարևոր թեմաներից է, որ ուսուցիչները դժվարանում են երբեմն դասավանդել և պատասխանել աշակերտների հարցերին։ Մեր նպատակն է, որ ուսուցիչները հասկանան պատմական զարգացումները աղանդների և նաև կարողանան զուգահեռներ անցկացնել այսօրվա մեր աղանդավորական շարժումների, ուրեմն ուսմունքների հետ, տեսնելով և բացահայտելով, որ անուններ աղանդների փոփոխվում են, բայց գաղափարախոսական առումով դրանք նույնն են մնացել։ Մեր նպատակն է նաև, որպեսզի ուսուցիչները իսկապես լինեն գիտելիքներով զինված և կարողանան այս առարկայի շրջանակներում նաև ոչ միայն գիտելիք հաղորդել մեր աշակերտներին, այլ նաև լայնացնել նրանց աշխարհայացքը։ Լիանա Չիչակյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։